Քանի որ ես հազարից մեկ տնից դուրս եմ գալիս ու այսօր էդ օրն է, եկեք միասին անենք իմ ամենօրյա մեյքափը ու ես սերտով ցույց տամ, թե ինչ պրոդուկտներ եմ օգտագործում։ Սկսենք տոնայինից, այս պահին օգտագործում եմ Haus Labs-ի տոնայինը։ Իրականում այն ընդամենը մի քանի ամիս է, ինչ օգտագործում եմ, բայց արդեն շատ եմ հավանում։ Ունքերի գելը Lux Visage ապրանքանիշից է, գնել եմ քույրիկիս խորհրդով ու երևի միակ գելն է, որ իմ ունքերը պահում է։ Կոնսիլերը Kosas բրենդից է։ Իմ համար շատ կարևոր է, որ կոսմետիկան մաշկը չվնասի, ու ես բոլոր պրոդուկտները փորձում եմ երկար ժամանակ, որ հասկանամ, որ մաշկիս վրա հաստատ տարօրինակ ազդեցություն չի թողնում։ Այստեղ նաև օգտագործում եմ Rare Beauty-ի այս կոնտուրինգը։ Ընդհանրապես ամենօրյա մեյքափիս մեջ կոնտուրինգ չեմ անում, բայց այսօր որոշեցի ավելացնել։ Blush-ը Rhode բրենդից է։ Առաջ Rare բրենդի blush-ն էի օգտագործում ու դա էլ էի հավանում, բայց Rhode-ին օգտագործելուց հետո շատ սիրեցի տեքստուրան ու գույները իմ մաշկին ավելի շատ են սազում։ Շուրթերի մատիտը նույնպես Rhode-ից է։ Ես շատ հավանում եմ իրենց մատիտները, շատ հեշտ է քսել ու նաև հեշտ է տարածել։ Իմ մշտական գույնը հիմա Sephora-ում sold out է ու դեռ չեմ գնել, այնպես որ քսում եմ այս տարբերակը, որը ավելի վարդագույն ատյանակ ունի։ Չգիտեմ, դուք ասեք, այս գույնը ինձ սազում է, թե չէ։ Իսկ շրթներկս Valentino-ի մինի տարբերակն է։ Ես սիրում եմ ունենալ իմ սիրած շրթներկների մինի տարբերակները, որովհետև հարմար է պայուսակի մեջ պահելու համար։ Եվ վերջ, ես պատրաստ եմ տնից դուրս գալու։ Իսկ դուք սրտիկեք վիդեոն, որ ես ավելի հաճախ տնից դուրս գամ ու ավելի հաճախ մեյքափ անեմ։